Վեմ ՌադիոԿայանը, հրավիրում եմ Ձեզ ողջեր զրույցի։ Ողջեր զրույցների տաղավարում հոգեշնոր դեր Շահևարտապետանյանն է եւ լրագրող Արաքս Սողոսյանն են։ Աստված օգնական այսօր։ Այսօրվա մեր զրույցի թեման է Դավանանք եւ Աստվածաբանություն։ Դավանանքը հայաստանյա ցարակելական եկեղեցու հայ եկեղեցու կողմից որպես ուղափար ճանաչվող դավանական դրույթների ամբողջությունը կարելի է համարել այս սուրբ։ Դրույթների ամբողջություն մի քիչ շատ մշուշոտ է ասված։ Դավանանքն անտանորապես տվյալ եկեղեցու հավատի սահմանումն է, այսպես կարելի ասել։ Սահմանում ի՞նչ իմաստով, որ Դավանանքը իբրև այդպեսին սահմանում է մարդկային ուրեն, մարդկանց հասանելի լեզվով, մարդկանց հասանելի բարռերով աստվածային ճշմարտությունը։ Հավատի սահմանումն է այն իմաստով, որ հավատը գրավոր է, գրված է։ Սա Դավանանքը և հաստորեն հայ առաքելական եկեղեցին, նաև միուս արևելյան ուղափարի եկեղեցիները, որպես տեզերական ընճանաչում երեք եկեղեցական ժողովները՝ Նիկիայի տեզերական ժողովը, Կոստանդնոպոլսի տեզերական ժողովը եւ Եփեսոսի, այսինքն սրանք այն ժողովներն էին, որտեղ փորձ արվել սահմանելու այդ դավանանքը։ Նախ եկեք ներացականն ունենք այսպես։ Դավանանքի սահմանումը սկզբնապես ձեղեր ուննում ինչպես։ Կային հավատո հանգանակներ։ Ինչ որ հանգանակ Ինչո՞ւ է ընդ կար Short Avataran։ Ավետարանը, ավետարանը, այսիմենց դա է ասում։ Ավետարանն այս իմաստով՝ դավանանքի կամ հանգանանքի հետ կապ չունի։ Ավետարանը բարի լուրի խարոզությունն է։ Հիսուս Քրիստոսի կյանքի, հրաշքների, հարության, ապստումներ։ Այս իմաստով ավետարանը ոչ թե հավատո հանգանանք է, ոչ թե դավանանք է, ոչ թե ոչ։ Պարզապես գրանցված գրի առնված բանավոր ավանդությունն է Հիսուս Քրիստոսի կյանքի, մահվան տաغման, չարչարանքների եւ հարութեան վերաբերյալ ու համբարձման վերաբերյալ։ Հիմա նայեք, ինչու եմ ես այս, այս ամենն ասում։ Հետագայում հենց այս տեքստը կարդալու մարտիկ վկայում էին մկրտության ժամանակ, որ ես հավատում եմ Հիսուս Քրիստոսի ծննդյանը, Գափրիթի ավետմանը, չարչարանքներին, մահվանը Աղմանा, ավետարանական ամենակարևորը դա այսքան երվագներին համբարձման ու հուրաճ կոմնստելն է։ Հետևաբար, ավետարանական այս բոլոր իրադարձությունները ընկնում են աստիճանաբար մկրտության ժամանակ խոստովանող հավատի հիմքում։ Եվ ահա թե ինչու է կարևորվում ավետարանը, որովհետև ավետարանը այս բոլոր իրադարձությունների, որոնց մենք հավատում ենք իբրև հավատի դրույթ, դրանց վավերական արձանագրումն է, գրավոր տեսքով։ Երկրորդ կարևոր կետը, այս մկրտության մենք ասենք հավատո խոստովանությունից աստիճանաբար բարձանում ենք մեկ այլ փուլ՝ դավանանք դոգմա, ինչպես ասում են։ Եվ ինչպես է սա տեղի ունենում։ Երբ որ կամած-կամած եկեղեցու կանկում հայտնվում են տարբեր տեսակի աղանդներ, դրանց հիմնական գործնությունն ո՞րն էր։ Մկրտել մարդկանց։ Եթե մեկը, օրինակ, ընդունում էր Այրիոսի սյուսմունքը, մկրտվում էր բնականաբար Այրիոսի կողմնակիցների կողմից իրենց մշակած տավաննակի գոմաբոտի դրույթներով, այսինքն դրան մեջ այլևս չկար որ Որդին աստված է, այդ մասը հանվում է եւ այլն։ Բնականաբար, անرجստությունը առաջանում հավաքվել եւ ժողովի մեջ ընդհանրական կերպով սահմանել այն բուն հավատը, մարդկանց համար հասանելի եզրերով տերմիներով սահմանել այն բուն հավատը, ուղապառավատը, որ Քրիստոս փոխանցեց առաքյալներին։ Եվ այս արդյունքում պայքարի Արագ են գալիս ծեր ասած դիզերական ժողովները որոնց հիմնական նպատակն է այդ խոստով ամբողջ հավatքը սահմանել։ Եվ սակայն ինքը եզերական ժողովները 아راكյալների օրինակին նայենք, ովքեր աշակերտներն էին առաջին Ձերքին ստացած ամբողջ այդ բարի լուրը եւ մնացած կարեւոր մարամասներով, 아راكյալները ովքեր ստեղծեցին առաջին եկեղեցիները եւ այդ եկեղեցիները ստեղծեցին արդեն իրենց այդ թղթերով ձևակերպված, հա, ինչ որ սահմանումների բերած արդեն այդ թղթերի մեջ ոչ 아راكյալն ունի որոշ հավատո անկանակներ հավատո սահմանումներ, ձևավորումներ, ֆորմուլաներ, ինչպես ասում են հավատի։ Եվ բնականաբար սա առաջին վկայությունն է, որ այդ հավատո հանգանակները գործածության մեջ է ինկրիստոնյական եկեղեցուն իբրև մկրտության ժամանակ արտասամբող հավատի խոստովանություններ։ Էստեղ ես ուզում եմ անդրադառնալ այն սիմ্বল բարին, որ հավատի հանգանակի տերմինն է, աստյուցիան հավատի սիմ্বল շատաճան խոսում են։ Որը մինչի՞ է այս բառը ցակում։ Բառը Հունարեն ես այդպես էլ կոչվում է սիմվոլը։ Այո, շատ ու շատ լեզուներում, այո։ Ուրեմն հունարեն բառը սիմբոլին, այսինքն, ընդհանրում է երկու կողտրված փայտիկներ, որը տպում էր մեկի մոտ, մյուսն էլ մի այլ մարտու մոտ, երբ այդ մարտիկ հանդիպում էին իրար, այդ փայտիկները մոտեցնում էին եւ համապատասխան նշանով փայտը, երբ որ միանում էր ճիշտ կերպով, ուրեմն այդ պայմանավորվածությունը վավերական էր, մեկը մյուսին ճանաչում էր։ Եվ բնականաբար սիմբոլը արդեն այսի մստով նշանակում է որ այդ հանգանակը երբ որ մենք համանում են՝ կիսա դեր, դա մեր կողմից ներկայացվող ֆայլն է։ Մյուս կողմից ներկայացվող ֆայլը բարձր հաստուկ կողմից է, որ եթե մենք ճիշտ նշանով ենք մտցնում այդ ֆայլը, երկընկից եկող մյուս ծայրը ճիշտ կերպով եթե միացավ եւ ճիշտ միյուն ստեղծեց, դա դառնում է ուղաբար ճշմարիտ հավատի հանգանակ։ Buty musta say. Եվ բնականաբար այս իմաստով է եր էլ, եկեղեցին, երբ որ սામանում է հավատո հանգանակը, ելի դիսատ է այդ իմաստով, որովհետև ի վերջո ոչ մի եկեղեցական ժողով, ոչ մի եկեղեցի, ոչ մի աստվածաբան չի կարող ասել, որ ամբողջովին բացարձակ լիակատար կերពով սામանել է հավատի խորույթը։ Դա հնար է։ Դա պարզապես եկեղեցու կողմից մատուցվող այն փայտի նշանն է որն սпасում է աստոկոհ մի سترվող նշանին որ միանա իրար գազի 1 ամբողջություն եւ բնականաբար արդեն տեղի ունենա վերջին դատաստանը սա է հիմնական նպատակական ամբողջ հանգանակի սիմվոլը առաքելների եւ Քրիստոսի աշակերտների կողմից ստեղծված առաջին եկեղեցիները դերևս ցունեին ոչ մի եզրական ժողովի այսպես եզրահանգումներ որոշումներ Չէ չէ, այստեղ պետք է զուշ դինել։ Տեզերական ժողով ցունեին, բայց ունենին առաքելական ժողովներ, որտեղ ունեցավ Երուսաղեմում։ Պաստուին նախատիպերն էին այն առնվները տեզերական ժողով։ Երուսաղեմում տեղի ունեցած մոտավորապես 46-47 թվականներին եւ բնականաբար այդ առաքելական ժողովը տվեց իր առաջին կանոններ, իր առաջին սահմանումները։ Բայց քանի որ խնդրի այստեղ շատ ավելի պրակտիկ էր, ավելի հովական էր, չորս հիմնական կետեր առանձնացվեցին։ Ահա առաջին կետը՝ համանեց որ կուրկերին զոհաբերված մսից ճուտել, երկրորդ կետը, որ արյուն պարունակող միս չօգտագործել, երրորդ կետը՝ զերծ մնալ pornկությունից, եւ չորրորդ կետը բնականաբար նաեւ թույլ տալ, որ հեթանոստերնեն դառնան քրիստոնյա, այսինքն թփտությունը պարտադիր պայման չէ։ Ումասջուրս կետեր է համավեցին, որոնք շատ պրակտիկ գործածություն ունեն եւ քիչ դեռ ժամանակի համար ամենահարատափ։ Հարատափ հարցերն են, որովհետեւ խնդիր է առաջացել Պողոս Առաքյալի կարոշության վետանոստրի մեջ խնդիր էր առաջացել։ Թልփատվածներն են միայն Քրիստոսի խոսքի կամ բարի լուրի գրողներ, թե նաեւ ճթልփատվածները, այսինքն ոչ հрьяները։ Եվ հետա քրկրական են նաեւ, որ շատ կրոնական ուղություններ մատնանշում են առաջին այդ եկեղեցիները առաքելական եւ ասում են, որ ջկերացու ճիշտ կերպերը հենց դրանք էին եւ հետո արդեն ինչ որ եկավ հավելումը դրանք միտեսյակ հերացրեցին ճիշտ մոդելից եկեղեցու նախնական մոդելից այ իրենք հաճախ են սա վերցնում եւ այս թեման շահարկում ի՞նչ կասեք Բնականաբար եկեղեցու ճիշտ կերպ կամ ձև կամ մոդելը շատ հարաբերական բաներ են որովհետեւ եկեղեցու ժողովրենն էլ բնականաբար եւ դիզերական եւ ոչ դիզերական տեղական ժողովրերը Գումարվեցին ըստ այն հիմքի, որ կարել էին առաքյալները 46-47 թվականի Երուսաղեմի առաջին առաքելական ժողովի ժամանակ։ Էդեվաբար այստեղ հավելման հարց չկա, այստեղ parzapes տարբեր մարտիկ են, տարբեր միջավայր, տարբեր մշակութային, աստվածաբանական անկալուներ, տարբեր լեզուներ, այդքան բան։ Եվ դాంք առաչին արդեն տեզերական ժողովին, որ Նիկեայի տեզերական ժողովն է, գումարված 325 թվականին։ Այստեղ աստվածաբանական, քրիստոսաբանական ինչ-որ սկզբունքներ ներդրուցին, որը եւ հայ եկեղեցու դավանավանության այսպես դարձավ։ կնգարծավ... Առաջին եւ կարեւորագույն բանը, որ արեց Նիկեայի ժողովը, սահմանեց հավատոյ հանգանակ, Նիկեայական հանգանակ։ Այսինքն Նիկեայի ցառակ բնականաբար կային տարբեր հավատոյ հանգանակներ, առաքելական հանգանակը կար, որ շատ կարեւոր էր եւ ավանդության համաձայն 12 առաքելնից յուրաքանչյուրը իր հավատի սահմանում ներդրել այդ հանգանակի մեջ բայց նիկեական ժողովը սա առեց դիեզերական մակարդակով այսինքն ամբողջ քրիստոնեական եկեղեցին հավակվեց եւ այդ վայրում գումարված ժողովի ժամանակ տվեց հավատի սահմանում հավատի հանգանակ բնականաբար ժողովի հիմնական եւ հրատապ հարցը 아րիոսականություններ 아րիոսի ուսմունքը որով կարծես թե ըտանկիտակեր դրվում ոչ միայն քրիստոսի աստվածությունը այլ շատ էգզիստենցիալ գոյաբանական մի հարց եւ 아րիոսի ինքն է քանան էր այո երեց էր Եթե ես հավատում եմ Քրիստոսին Արիոսի դավանանքի համաձայն ինձ հետ ինչ է տեղի ունենալու։ Որովհետև ça ոչ միայն այն parz հավատքներ, որ մենք այսօր կարող ենք ընտրել կամ չընտրել, ոչ այն ժամանակ ça շատ լուրջ գոյաբանական հարց ուներ։ Մարտիկ դրանով ինձ տեղը դերն է ի ճշտում հասարակության մեջ։ Եվ բնականաբար ժողովի առաջին կարևոր լույսում, այսպես ասենք, Արիոսի սմկի դատապարտումներ եւ Քրիստոսի աստվածության ճշտումը, որովհետեւ միջև այդ բնականաբար նման հարց չեր առաջացել բոլորը գիտեն որ Հիսուս Քրիստոսը Մեսիան է օծյալ թակավորը Աստծո որդին բայց երբ Արիոսը սկսեց ուշադրություն դարձնել սուբգրային տարբեր տեղերի եւ սպեկուլյատիվ աստվածաբանական միջոցով սկսեց ցույց տալ որ անհնար է երկու աստված լինել որովհետեւ մեկը մյուսից հավիտենական ցնունդ չի կարող լինել եւ այլն եւ այլն արդեն ժողովի ժամանակ կմտի առաջացավ սահմանել հավատի հանգանակը տալ կոնկրետ հստակ սահմանում հավատի հանգանակը Եղել է ցանկանա կամ ամբողջովին դավանաբանական բոլոր սկիզբնով ծայրը իրար միացնող բանալի չէ, այսինքն այնտեղ ամեն ինչ ամենահիմնային բաղերը սահմանված, ծավակերպված չէ։ Մի քեկան ժողովի ժամանակ առաջին այսպես կարելի է դիտերի բաժանել, հավատում ենք Տերը ամենակալածուն, հավատում ենք Հիսուս Քրիստոսին աստծո որդուն, որ հավիտենությունից առաջ ծնվել է հորից, հավատում ենք Սուրբ Եկեղեցուն, հավատում ենք Սուրբ Հոգուն, որ ծնվում է Հօրից, այսինքն, երբ խոսում ենք սրա մասին, բնականաբար նիկեական հավատո հանգանակը սուր պերiorթություն է սահմանեց հանգանակի մեջ։ Եվ Քրիստոսի աստվածությունը։ Քրիստոսի աստվածությանը հատկապես ճշտը դրվեց, որովհետև հարցը հիմնականում վերաբերում էր Արիոսի մոլորությանը, որ Աստծո որդուն, Աստծո խոսքին լոգոսին համարում էր առարած։ Սա կարևորագույն մի կետ էր, որով վտանգի տակ էր դրվում հristոնեական բրկությունը մարտու բրկությունը որը որովհետև եթե քրիստոս աստված չէ <li>ուղեմն ինչի հիման վրա է մարտը աստվածանալու բրկվելու եւ հենց այս նշանավոր ժողովին էր որ աթանաս ալեքսանդրացին նիկեական հավատի հանգանակի հայրը կարողացավ մշակել այդ հանգանակը կարողացավ գրել այդ հանգանակը և մշակել նաև աստվածաբանական որոշակի դրույթներ, որը հիմն առա ստեղծվեց հավատո հանգանակը։ Շատ հետաքրքիր պատմություն կա դրա հետ կապված, որ նա դա ստացավ Աստծու, սակայն հրեշտակը, որը նրան թելադրեց գրել, ներկայացավ եպիսկոպոսի տեսքով եւ իրեն թելադրեց այդ տեքստը, եւ հետո ավանդույթը պատմում է, որ երբ հարց ու պատասխանի ճեվով ճշտվեց, որ իրականում այդ եպիսկոպոսը չի թելադրել, այդտեղ եպիսկոպոսը հասկացավ, որ Սուրբ Հոգու հայտնություն է ունեցել։ Բնականաբար, առանց ցասկացի դա Աստվածային նշնչումով գրված տեքստեր եւ Աթանասինքը համարվում է եգերեցու մեծագույն հայր։ Բնականաբար նա եւ չպետք է բացառել Աթանասի մարդկային հատկանիշները՝ Աստվածաբանի հմտությունը, կրթությունը, սուր գրքին հրաշալի ցանոթությունը, որտեղ Աթանաս մեծի մասին օրինակ Գրիգոր Նազյանցացին իր ինքնակենսագրական պոեմում դիեր մասին։ Աթանասին երբ ակնարկում է ասում է նա Փայլուն կերպով գիտեր ոչ միայն հին ու նոր կտակարաններն առանձին-առանձին ալ հին ու նոր կտակարանը միասին վերծված այսինքն ցանախի վարաճ բխում է աթանասի այն խոր հավատքից ամոզումից որ աստվածաշունչը աստծո գիրքը բավականաչափ նյութ է մեզ տալիս հավատի սահմանումները ճիշտ ձևակերպելու համար եւ բնականաբար այստեղ արդեն նիկեայի ժողովում աթանաս ալեքսանդրացին ոչ միայն ներկայացնում է հավատո հանգանակ այլ տալիս է նաեւ այն աստվածաբանական դրույթները այ որ նա իր գործերի մեջ արդեն մշակել էր հղկել էր եւ այդ գործերն արդեն շրջանարվում էին։ Քրիստոսի բնության հետ կապված սահմանում եղավ այդ ժողովը։ Նախիվարաց համաձայնված, որ Հիսուս Քրիստոս բնութենակից համագոյակից է, համագոյ է հորը, ունարեն բառնել օմոուսիոս։ Իսկ մարտկային բնույթի հետ կապված։ Բնականաբար մարտկային բնույթի հարց ճեղավ այստեղ, որովհետև հարցը նախև առաջ վերաբերում էր ԵՒ որ եւ որտու փոխհարաբերությանն եւ ուրեմն պետք է սահմանել այս փոխհարաբերությունը ինչ որ 예զրով терմինով։ Եվ այս դեկտիր է որ այդ հոմոուսիոս բարը կամ հոմոուսիոս բարը չի հանդիպում սուրբ գրքում։ Եվ սա բավական շատ մեծ տարիներ տասնյամյակեր տևող վեճի առիդ տվեց, որտեղ մարդիկ ասում էին այդ բառը չկա սուրբ գրքում, ինչու է դուք այդ, այդ բառը կիրառել։ Եվ սրան հետ կապված որոնք դուք միջև 380-ական թվականներ դեռևս 아րիոսականությունը ինչ որ տարածテルում, ինչ որ եպիսկոպոսական աթորներում դեռևս գերիշխող էր, որտեղ համոզիչ չէր նույնիսկ այս դեպքում մարդկանց համար գիրառել մի եզր, որ չկա սուրբ գրքում եւ որը աստեյության ունական փիլիսոփայությունից է բխում։ Որ Մարտին առավ Սուրբ քույս Մարիամից ասում են հանգանակում, դա եւս սնիկական հանգանակի տեսերի ամենաավելի կարեւորներից է։ Կարելի ասել, որ այս տողով նա եւ ճշտվեց եկեղեցու վերաբերմունքը մտեցումը Գոսմարիամի կերպարին, Աստվածամոր կերպարին։ Աստվածամոր կերպարի մասին բնականաբար հարցը ավելի հետագայում կքննարկվի, բայց այստեղ հարաբերություն ճշտելու հարց չկա։ Երբ հանգանակը գրվում էր, հանգանակը գրվեց իմ նշած մկրտության հանգանակների կառուցվածքի հիման վրա։ mm. Հավատամք իմի Աստծո այն հայտը, հավատում ենք մեկ Աստծո, հավատում ենք Քրիստոսին հավատում ենք, որ նա հարություն է առել ծնվել է Մարիամից եւ այլն, եւ այլն։ Բոլոր այդ ճշտադրումները կառուցված էին այն, այն առաջին մկրտության հանգանակների վրա, որով པարզ հավատացialներ արտահայտում, անհատ հավատացialներ արտահայտում իր հավատը, իսկ այժմ հավատում ենք արտահայտությամբ ամբողջ ղեգացում Հաստորեն գոնե այս առաջին ժողովները տեզերական գումարվեցին ինչ որ մի աղանդի հերկելու լաղանանքը հերկելու այսպես առիթով եւ 431 թվականին Եփեսոսում գումարված տեզերական ժողովը որ Կյուրեղ Ալեքսանդրավսիոսի նախագահությամբ եղավ դատապարտեց Նեստորի հերետիկոսությունը Քրիստոսի երկբունիությանը Իսուսն ամբողջտոմը Մակեդոնին արդեն, այո, դա դատապարտեց։ Այո, այո։ Եվ երկու դեմքերի վերաբերյալ խնդրեմ դրան հանգամանալից անցնել։ Ու քոստանդնոպոլսի առաջին ժողովը 381 թվականը արդեն նշեցի, որ հիմնական նպատակ ուներ ինչ որ իմաստով վերջնականապես ճշգրտել քրիստոնեության ուղղափառ հավատքի վերաբերմունքը 아րիոսականության դեմ, որովհետև առաջացել էին կիսաարիոսականներ, 아րիոսական ամենատարբեր գաղափարներ ունեցող ևնոմիականներ և այլն, և այլն, այսինքն դերևս այդ գաղափարները թեվացում էին եկեղեցում և Շնորիվ Կապադովկյան հայրերի Մեցիրյակի, Բարսեղ Մեցկեսարացի, Գրիգոր Նյուսացի և Գրիգոր Նազյանցի, այս երեքի շնորհիվ գտնվեցին ճիշտ համանուններ, ճիշտ ձևակերպումներ, որոնք հիմք դրեցին ուղափար դոգմայի եւ առաջին անգամ մետաքրկիր է որ այս երկու ժողովների առանցք մնկած ժամանակահատվածում էր որ տրվեց բացատրությունը թե ինչ է նշանակում սրբազան ավանդություն, դոգմա, հավատ Եվ այո, ես ինքն էլ բոլոր խնդիրները ու հարցերը մեկը միշտ ճշգրտվեցի, որովհետև սրանք անընդհատ քննարկվում էին։ Եվ 381 թվականին Մակեդոն անունով մի եկեղեցական պետ, որտեղ նա Պոսի պատրիարք երստեյցյան, Մակեդոնի ուսմունքը գետնային տրամաբանական շարունակություններ, հարյուսականություն, որովհետև այնտեղ էլ շեշտում էր, որ Սուրբ Օկին աստված չէ, այլ պարզապես Սուրբ Օկին, այսպես ասենք, հոր շնորներն են, հոր շնորհաբաշխությունն է, որ սուրպոկին չի կարող ավիտենությունից առաջ բխել հորից, որովհետև նույն տրամաբանության համաձայն երկու աստված չի կարող լինել եւ այլն, այսինքն այքան է լաշուշ պարզունակ չէ մակեդոնիոս մունկը, որովհետև նա ի վերջո գրավիչ էր մարդնաց համար, համոզիչ բաստեր ուներ, համոզիչ կետեր ուներ, բայց մի բան հստակ է, որ այս երկրորդ ժողովի ժամանակ վերջնականապես կարծես թե սամանվեց դեսերական եկեղեցու հավատո հանգանակը սուրբ երօթության վերաբերյալ հայր, Պողտի եւ Սուրբ Փոքի։ Եվ մենք ունեցանք Նիկեա-Կոստանդնոպոլսյան հանգանակը, որն այսօր էլ մենք եկեղեցներում արտասանում ենք ամբողջական տեսքով, որտեղ հիմնական կետերով դրվում է հավատամքը, տավանանքը, հոր անձի վերաբերյալ, ամենակալ հայրի փրեվ երկրորդ Քրիստոսի, նրա բոլոր ավետարանական իրադարձությունները ինքնորինական կետերով, այսինքն Որդի Աստծո վերաբերյալ, հետո Հոգի Աստծո վերաբերյալ, որ բխում է հորից եւ փարակից է ворթում երրորդ եգեգիցու վերաբերյան մեկ մկրտություն որ շատ էական եւ կարեւոր կետ է եւ մերելներից հարություն դատաստան այսինքն այս հիմնական կետերի մեջ խտացավ կոստանդնոպոլսի ժողովով այսով է այն ամբողջական հանգանակը հավատով որ մենք արտասանում ենք մեր եգեգիցերուն պատարարի ժամանակ մկրտության կամ ընդհանրապես որևէ 108 ժամանակ Եվ սակայն արդեն Գաղք Քախեդոնի ժողովին ինչ բաց մնաց, որ անհրաժեշտություն առաջացավ այդ ժողովը եւս հravirելու եւ այդտեղ հիմնարար այսպես նորամուծություն արվել Քախեդոնի ժողովին Քրիստոսի բնույթի հետ։ Գալուց առաջ նախ մենք չմուրոնանք Եփեսոսի ժողովը 431 թվական, որտեղ ըստ երևույթին հիմքերը դրվեցին Քախեդոնի ժողովը գոմարելու։ Ինչու՞, որովհետեւ տեսեք, Եփեսոսի ժողովի ժամանակ առածված են մեկտարբեր չէր արդեն ասում էր որ երկու բնություն ունի քրիստոսը որ պաթրիարքներ պուլսի ոչ թե այստեղ հարցը դրված է երկու բնություն ունի առաջին շեշտադրումը վերաբերում է նրան որ սուբկուիս մարիամը աստվածածին չէ ասի աստվածը նոք չէ ազնուլե զավակ որը հետո լցվել է սրփացել է այո մկրտության ժամանակ կամ ծնվելուց հետո դարձել է աստծո որդի այսինքն տաճար է աստվածածինը տաճար է որտեղ միայն այսպես ասենք խողովակի միջով ինչպես որ խողովակի միջով անցնում անցել է աստվածային բնությունը եւ աստվածածինը իրականում աստված չի ծնել հիմնական megenությունը հիմնական գծերի մեջ սա էր եւ սա ոչ միայն վերաբերում էր աստվածածնի անձին այլ նաեւ քրիստոսին որովհետեւ այդ դեպքում հստացվում է որ Քրիստոս <Kristos> լերժի կերពով չի աստված եւ մարդ։ Այսինքն երկու բնությունների բաժանումն էլ է Նեստորին օկնում է այդ հարցում, որովհետեւ եթե նա երկու բնությունների չբաժաներ, անիմաստ է դառնում նրա մեկնությունն այն մասին, որ Քրիստոս ծնվելով աստվածածնից աստված եւ մարդ միաժամանակ չի ծնվել, ծնվել է մարդկային բնությունը։ Ուրեմն Նեստորի այս բաժանումը երկու բնությունների ուներ, ուր այսով է պարզ մարդկանց եթե մենք բացատրենք, ուներ իր հիմքերը, նա Այդ տրամաբանությունից ելնելով ասում է, եթե ունի երկու բնություն, առանցի երկու անձ, երկու դեմք, բախկացած է դրանցից, ուրեմն բնականաբար Աստվածածնից ծնվելուց ծնվեց մարդկային բնությունը, հրաշներ կործելիս, հրաշները կատարեց Աստվածային բնությունը, քաղցելիս, քաղցեց մարդկայինը եւ այլն, այսպես անթանուր գծերի մեջ հատ գրավիչ տեսությունն է որով բացատրում է ամեն բան բայց այստեղ էլ եւ այս տեսությունը ժամանակի քննությունը որոշ թևերի եկեղեցիների մոտ բռնեց գործը այո եւ հետա քրքիրը ցանկ էր որ բնականաբար նեստորը ում իր բոլոր այս դրույթները սեց ողզաբանել քյուրե հրուսաղեմացու հետ 12 հարց ու պատասխաններ եւ այլն բայց Նրա նշանավոր գործը Հերակլիդես կոչված գործը, որտեղ Նեստորը լուսաբանում էր իր տեսությունները իր աստվածաբանությունը շատ ավելի համակարքված էր։ Եվ դժբախտաբար այս գործը Հերակլիդես գործը, որ հայտնի էր միջնադարում, շատ ավելի ուշ հասուդարձավ գիտական հասարակությանը, և Հերակլիդեսի մեջ մենք արդեն տեսնում ենք, որ Նեստորը շատ ու շատ ավելի խմբագրված տեսկով է հանդես գերում իր հավատի սկզբունքները, քան որ դերևս եղել էր դրանից առաջ։ Եվ ուրեմն Գյուրեգ Ալեքսանդրացու հիմնական ասոցացված, այսպես ասենք, հիմնական դրույթը սահմանված մի էբնություն բանին մարմնացելու, այսինքն ունարեն 1 էբնություն, այսինքն ոչ թե մի ծուլված, այլ 1, 1 էբնություն, միաֆիզիս ունարեն։ Այսինքն նշանակում է որ 1 էբնություն ոչ թե միաձուլված են երկու բնությունները իրար հետ, այլ այդ երկու բնությունները 1 բնություն են հանդես գալիս բրև մեկ բնություն։ Սա շատ բարդ է հասկանալու համար, որովհետև իրականում սա ոչ թե փիլիսոփայություն է, ոչ թե փիլիսոփայական եզրերի վերլուծություն, սա պարզապես այն ինտուիցիոն ներքին հոգեոր փորձառության արzagանքն է, որ հաճախ տալիս են եգեգացական հայրերը։ Եվ հենց այստեղ է տարանզնատկությունը հավատի համան, որովհետև ամեն մարջը որ լավ աստվածաբանինելով կարող է սահմանել հավատը։ Այստեղ հավատի ինտուիցիոն ներքին փորձառական զգացողությունն է շատ անհրաժեշտ և դราม առը որ եկեգեցին եկեգեցական հայրերին սահմանելով իբրև եկեգեցվող հայրեր շեշտում են ախև առաջ նրանց հավատի այդ լուրջ լրջագույն փորձառությունը և քաղկեդոնի ժողովի հրավիռման անդրաժեշտությունը ինչով էլ բացաթերթել։ Մնացանաբար արդեն երբ նշեցի որ եփեսոսի ժողովը միտեսակ նախապատրաստում էր քաղկեդոնի ժողովի գումարում մի շատ էյական բան տեղ ունեցավ։ Նեստորն ինքը պատկանում էր անտիոքիան կոչված դպրոցին, որի ճիշտ հակադիդ տշնամի այսպես ասենք հոսանքներ Աเล็กซանդրիան դպրոցը եւ որին երկացած ճյուղը Աเล็กซանդրացիներ։ Բնականաբար արդեն այստեղ աշխատում էր Մարդկային գործանը, որովհետեւ Անտիոքիան դպրոցան միջապես հանդես եկավ Մեստորի պաշտպանությամբ, Աเล็กซանդրիանը բնականաբար Կյուրեղի եւ Փախումներ եւ այլն, եւ վերջո 433 թվականին Անտիոքում Ուբանես Երուսաղեմացի այլ գլուխը, այսպես ասենք, մուսակցության Անտիոքիան եւ Կյուրեղ Աเล็กซանդրացուն միջեւ կնկվեց մի բանաձև։ Քրիստոսաբանական բանացե, որին այսօր շատ շատ ուշադրություն են դարձնում, որովհետև աստեյության սա առաջին փորձն էր համատեղել, բացատրել երկու բնությունների եւ մեկ բնության դավանանքների առանձնահատկությունները եւ այդ մեկ բանացեւի մեջ դնել միտեսակ ոչ թե զիջողական, այլ հաշտեցուցիչ եզրեր։ 433 թվականի այս դավանանքը շատ կարեւոր դերակատարություն ունեցավ եկեղեցու կյանքում, որովհետև աստեյության խաղացրած քրկերը դուք միջև 451 թվական, երբ այս անգամ արդեն Աলেকզանդրիան թևից միանական եւ Տիկես անունով, որը ստեյական շատ ծայրահեղ մեկնությունների դիմաց նշելով որ ոչ անհնար է որเปզի երկու բնությունները առանց խառնվելու առանց շփոթվելու մեկ բնության մեջ լինեն, անհրաժեշտ է որเปզի աստվածայինի կողմից կլանվի մարտկայինը Եվ այստեղ խնդիր առաջացավ։ Ո՞վ է աստվածայինը։ Հախտի չէ, կլանվի, մարդկայինը կլանվի աստվածայինի մեջ, եւ Եվտիկեսը պատահաբար չէր վերծնել, որովհետեւ դերևս Եվտիկեսից շատ շատ առաջ 4-րդ դարի քեսերին կար Ապողինարիոս կամ Ապոլինարիոս անունով մի աստվածաբան, որը ճիշտ նույնն էր ասում, բայց նա ավելի նուրբ էր, էր ասում։ Նա ասում էր, որ քանի որ մարդու փրկությունն է հիմնական նպատակը մարդու աստվածացումը, ուրեմն Անդրադեճ է որเปզի աստվածային բնությունը ամբողջությամբ իր վրա վերցնի մարդկային բնության, այսպես ասենք, գործառույթները եւ քրիստոսի մեջ կատարյալ մարդկային դեմք կատարյալ որակներ չեն կարող լինել, որովհետեւ աստվածային ավելի գերիշխող է, քան մարդկայինը։ Ուրեմն Եվտիքեսը, եվ ինչ որ իմաստով բնականաբար շարունակում էր այս գիծը, բայց այս անգամ ավելի նոր ֆոնի վրա, Ալեքսանդրե Եվանտիոկ Բախման ֆոնի վրա է շարունակում։ Եվ հենց այս մեկնաբանությունից ծնվում է Անորոշությունը գումարելու քաղկեդոնի ժողովը, բայց ոչ թե քաղկեդոնի ժողով, արդեն նույն այդ մարդկային գործոնի ազդեցությամբ 449 թվականին նույն Եփեսոսում գումարվում է Ալեքսանդրիայի եպիսկոպոս Դիոսկորոսի կողմից մի ժողով, որտեղ դատապարտվում է Նեստորը եւ mm -hmm. այդ երկու բնությունների մեկնաբանությունը եւ արդարացվում է Եֆտիքեսը։ mm -hmm. Այսինքն, ինչ որ իմաստով եթե մենք նայենք այս եպեսոսի ժողովը legal ժողով, ժողով չէր, որովհետև չեն спаսում անտիոքիան դཔրոցի ներկայացուցիչների ժամանելուն, այլ միանգամից ժողով են գումարում, եւ այստեղ իրական դերехаվում այդ մարդկային գործոնը եւ հայտագայում քաղկետոնական հերինակների կողմից եպեսոսի ժողովն անվանվել էր ավազակաց ժողով, ժողով այսինքն որ չեն спаսել ժամանելուն անտիոքիան դཔրոցի ներկայացուցիչների։ Իսկ քաղկեդոնի ժողովը արդեն բնականաբար գումարվում է Մարկիանոս կայսեր եւ Պուլքերիա կայսրուհու Չաշումուի պատծության, որովհետև նրանց հիմնական նպատակն էր քաղկեդոնի ժողովով նաև բարձրացնել Պողսի աթորի դերը։ Գիտենք, որ հիմնական 4 կամ 5 աթորներ կային եկեղեցում, որոնք համարվում էին գերագա, որովհետև այնտեղ առաքյալներն էին հիմնել իրենց աթորները՝ դա Երուսաղեմ, Աเล็กซանդրիա, Անտիոքի հրոง։ Միայն զուտ հոգևոր նպատակներ չէին հետապնդվում, քաղաքական նպատակներ գնում։ Եթե բոլոր ժողովների ժամանակ կային, եւ պետք չէ մoronալ, որ այնտեղ նաեւ վճռորոշ դեր ուներ Կայսրը, որովհետեւ նա համարվում էր քրիստոնեական հովանավորը եւ նա ուներ որոշակի լծակներ ազդելու այդ մարդկանց վրա։ Եվ բնականաբար Կաղկեդոնի ժողովն արդեն 28-րդ կանոնը Կաղկեդոնի ժողովի դառնում է ամենավիճահարույց եւ ամենաքաղաքականացված կետը, որով Կոստանդնոպոլսի Աթուրին տրվում էին Հռոմի աթուրին գրեթե հավասար լիազորություններ։ Իսկ Հռոմի աթուրը, միչև կղղգիտոն գրեթե բոլոր եկեղեցական հեղինակների կողմից համարվում էր եկեղեցվո, այսպես ասենք, པարծանք առաջին աթուրը, որովհետև այնտեղ էին Պողոսի ու Պետրոս Առաքյալները, այնտեղ էր այդ ժամանակվա բնակելի աշխարհի օիկումենե կամ եկումենեի կենտրոնը Հռոմն էր, քոլիսը չէր։ Եվ բնականաբար Պոլսի այս աթուրի համահավասարության քննից դրդված նաև երբ Հռոմի ጳպը Լևոն ጳպը որ արկում է տոմարը երկու բնությունների մեկնաբանությամբ և եստորիոսի ուսմունքի շարադրմամբ կարծես թե Պոլսի աթոռը կամենում է զիջել այդ իմաստով Լևոն ጳպին եւ որովհետեւ համարում էր Հռոմի ጳպ եւ եկեղեցու գլուխները աստեուտիա Եվ Լևոնի Տումարը կարծես այդպես Եվ այդ ամենն ինչպես անդրադարձավ դավանանքի վրա դավանանքի դավանանքի վրա շատ Վերաձևակերպումը ասենք ոպ, բայց կամայական կերպով անդրադարձավ, որովհետև արդեն երկու հիմնական հարց առաջացավ Եթե մենք դիտեվում ենք տրամաբանությանը Լևոնի՝ Պումարի եւ Քաղկեդոնի ժողովի 451 թվականի, եթե մենք ասում ենք, որ Քրիստոս բաղկացած է երկու բնություններից, առանձին երկու դեմքից, երկու կամքից, երկու ներգործությունից, այդ դեպքում հին եկեղեցում տարածված Աստվածամարդ, Θεοάνθρωπος, որը առաջին անգամ ヴォроգին է ստիանում։ Մեկ ինչպես են հասկանում այդ եզրը։ Մեկ անձի մեջ, մեկ մարմնի մեջ։ Եվ երկրորդ կարևոր հարցը առաջացավ. եթե մենք այդ տարբեր բնություներով ենք megenում երկու բնություններով իրարից բաղկացած։ Ինչպե՞ս է լուծվում այն հարցը, որ մարդ պետք է աստվածանա Քրիստոսի օրինակով։ Քրիստոս վերցնելով մարդկային բնությունը աստվածացրեց։ Եվ այս տերմինի համար դերեւս կապադովկյան հայրերը օգտագործում էին խառնումն 예זרה, հունարեն mixis, kraksis։ Ուրեմն այս երկու հիմնական հարցերը այն ժամանակ շատ չդրվեցին, որովհետև Լևոն Պապի Տոմարը այսպես իր Գերիշխող տոնով եւ հեղինակությամբ դարձավ անկալելի արևմուտքի համար Պոլսի համար, մотя վստահության դա նաեւ քաղաքական հարց էր։ Բայց արևելքի համար, որ կրում էին այդ abandonությունը, այս հատ ավելի ոգեկան, սպիրիտուալ, միստիկ abandonությունը, ça հարց դարձավ։ Իսկ ճշմարիտ սխալ դավանանքը մենք պատարակին անընդհատ խնդրում ենք պահել մեզ ուղիղ դավանանքին, ոչիվ ճշմարտության։ Դավանանքի տարբերությունը կամ մասնակի տարբեր լինելը Քրեստոսի այի քրիստոսին հավատարիմ լինելու այդ կենսաձևի վարկակցի վրա անդրադարձ լուրջ կարող ենք ունենալ։ Այո, ասեմ ինչու։ Մենք քիչ առաջ խոսեցինք, չէ՞, որ այդ կիսատ մասն է հանգանակը, որ միացնում ենք։ Եվ տեսեք, ինչ հետա քրկիր կառուցվածք ունի այդ հավատք կոչված երևույթը։ Առաջին դեպքում անհատն է, որ այդ սիմվոլի միջոցով միանում է, գտնում է ճիշտ նշանը եւ միանում է Աստվածայինին։ Երկրորդ դեպքում այդ սիմվոլի միջոցով միանում է բոլոր այն առհատներին, որոնք ունեն այդ ճիշտ նշանը եւ ձևավորում է ինչ համայնք, ցուխ։ Եվ երրորդ դեպքում այդ համայնքներն ու այդ ցուխերը իրենց այդ ճիշտ նշանի սիմվոլի միջոցով գտնում են մյուս ճիշտ նշանը եկեղեցու մեջ, քան հանրական եկեղեցու մեջ։ Այսինքն ես հավատում եմ, որ ճիշտ նշանով սիմբոլով միանում են մենք հավատում ենքին եւ ձևավորում է այդ ամբողջ եկեղեցու ճշմարիտ ճիշտ հանգանակը, նշանը։ Եվ ուրեմն այս իմաստով անրաժեշտ է որ այդ հասարակական համայնական բնույթը հավատի լինի ճիշտ, այդ նշանը ճիշտ լինի, հանգանակը ճիշտ լինի, հակառակ դեպքում չեն միանա երկու հակադիր ծայրերը։ Երկրորդ կարևորագույն փաստը կամ կետը բարոյականությունն է, որովհետև առանց բարոյականության, առանց խոգևոր մաքրության չի կարող լինել ճիշտ եւ ուղաբար դոգմա։ Առանց սրբակենցաղության չկա ճշմարիտ դոգմա։ Բարեմուտքում է որ դոգման մագիստրիումը կամ ինչպես իրենք են ասում կարող է ունենալ գերիշխող դեր առանց հաշվի առնելու մարդու սրբապկենծացությունը կամ ոչ բայց արևելքում այլպես չէ արևելքը շատ հստակ ունեն սահմանում է որ ճշմարիտ դավանանքը ճշմարիտ դոգման ճշմարիտ Եվ ուղապար՝ նաևանանը բխում է նաև սրբակին ցաղույթից։ Հետաքրքիր է որ այսպեսի խոսք կա, ասում են նայեք թե այդ եկեղեցու սրբերն ովքեր են եւ կիմանաք ինչպիսին է այդ եկեղեցին։ Այո։ Եվ այս մոտեցումը ձևավորվել է դերևս Եբաղեր պոնտացի նշանավոր վանականի կողմից եւ ասում են, եթե ճշմարիտ ես աղոթում, ուղապար աստվածաបានես, եթե ուղապար ես աստվածաបានում ճշմարիտ ես աղոթում։ Այսինքն երկու թվերի անբաժանելիությունը շատ հստակ է արվելքում։ Եվ այս իմաստով պետք է եւ հանրաժեշտ է որ հավատացյալը նաեւ ուղափար հավատքի ուղափար դոգմայի տավանումով ձերբերին նաեւ կյանքում ապրելու ճիշտ ձևեր, ճիսկզբունքներ, որտեղ դոգման միայն աստվածաբանություն չէ, դոգման կյանք է, կենցաղ է իսկ քրիստոնեական եկեղեցիների այդ դավանաբանական տարբերությունները կարող է արդադառնալ աստվածաշնչի մեկնության որոշ կարևոր այսպես առանցքային բաheri վրա։ Գիտեք, ես Տերևութին Քաղկեդոնի ժողովը իր բնույթով առանձնահատուկ է ինչի մասով, որ հիմա ես ձեզ մի բան պիտի ասեմ, որ դեզել կզարմացնի հանդիսա տեսինել։ Քաղկեդոնի ժողովը մեզ մերժեցինք մենք դավանական տեսանկյունից բայց մենք ունենանք մեր եպիսկոպոսների վերաբերան կանոններ ունենք որոնք ճարգմանված են Խաղկեդոնի ժողովից։ Սրաներին վերծրեցինք։ Այո, եւ այս իմաստով հույները իրենք են օրինակ Հովանես ու Դամասկացին ասում է հայերը եւ արևելյան մյուս ինքնաբանում են մոնոֆիզիտ միաբնակները ասում է ոչ ասում է զուշիրեք նրանք ասում է աղանդավոր չեն նրանք ոչոր հերետիկոս են նրանք միայն հերզվացողներ են որովհետեւ նրանք միայն Խաղկեդոնի ժողովը չեն ընդունում մնացած բոլոր արծերում ուղափար են հույների նման։ Եվ հետա քրկիր է որ այս տեսանկյունը Հովանես Դամասկացու այսօր շատ-շատ զարգանում է եկումենիկ աշխարհում որտեղ ստեյության եւ Կախեդոնականները եւ հակակախեդոնականները ընդունում են երեք հիմնական դիեզերական ժողովները ասինքն երորդաբանության տավանական սամանունները նրանց համար նույնն են այսեղ հարցը միայն Քրիստոսի մարդկային եւ աստվածային բնությունների փոխհարաբերության մեկնությունն է ըստ երկուտին Կախեդոնի ժողովը տվեց մեկնություննա նոր դավանանք չգրեց նա մեկնեց դաբանանքը, նոր դաբանանք չգրեց։ Եվ այս կետի վրա մենականաբ պետք է ուշադրություն դարձնել, դա որովհետև հետագայում, artan 6-րդ 7-րդ դարերում, Մինոն ժողով գումարվեց Պոսի 2-րդ եզրական ժողով, որտեղ արդեն ակտիվ դերում էր Լևոն Երուսաղեմացին կամ Ռևոնդիոս Երուսաղեմացին, որը վերաձևակեր պետք է ղղկի դունի դաբանանքը։ Եվ այնտեղ արդեն ոչ թե երկու դեմք է, այլ մեկ դեմք, երկու բնություն։ Եվ զգալի է, որ այս իմաստով մենք պետք է մի քիչ զգուշ լինենք, որովհետև երբ մենք խոսում ենք Ղախկերոնի ժողովի մասին, պետք է հիշենք, որ ըստ երևույթին Ղախկերոնի ժողովը Մեծնաբանեց դավանանքը նոր դավանանքը։ Բայց եթե քիれվո քաղկեդոնի ժողովը սկզբում վուզանդական եկեղեցին մերժեց, եւ հետո, սակայն նորից այսպես քաղաքականություն ներքաշվեց այս հացին, Զենոն Զենոն եւ անաստաս կայսրերի օրոք։ Գահին է բազմում Հուստինիանոս արքինը, որը ցանկանալով վերականգնել Հռոմի հետ խզված հարաբերությունները, դատապարտում է Զենոնի, ուրեմն Հելոտիկոնը, քաղկեդոնի ժողովի ղեկակումը սուրբ եւ դիեզերական եւ աքսորում 55-ին ավելի մեաբնակ եպիսկոպոսին եւ բարտադրվում է աստորեն վ Քաղկեդոնյան ժողովը։ Գիտեք, Քաղկեդոնի ժողովը առաջին անգամ բնականաբար Հուստինիանոսի կողմից քರ್ಚակվեցի բրև սուտ սինոդոս, դեզերական սինոդոս։ Դրանից առաջ Զենոն եւ Անաստաս կայսրերի օրոք չդատապարտվեց Քաղկեդոնը, բայց չդատապարտվեց նաեւ միաբնակների, մեկ բնություն դավանողների դիրքորոշումը։ Դատապարտվում էր բոլոր տեսակի երկա բնակության դրսևորում, առանց ական Քաղկեդոնի ժողովի անունը տալու։ Բնականաբար սա մի տեսակ դիվանագիտական քայլ էր կայսրերի կողմից հաշտեցնել երկու բանակներ՝ արևելք եւ արեւմուտքը։ Հուստինիանոսի օրոք արդեն ծավալվող հզորության գագաթնակետին ասած բիզանդական կայսրությունը անշուշտ սահմանեց Խաղկիդոնի ժողովը իբրև Սուրբ Յեֆտիզերական, բայց մյուս կողմից շատ եթե քրկիր քայլ կատարվեց։ Նզովվեցին Նեստորիոսը եւ նրան հարող այսպես կոչված երեք գլուխներ՝ Իբաս, Հակաքյոս եւ մնացած մեկնաբանները, ովքեր Նեստորի ուսմունքի համազային էին, հիմնականում Մծբինի եւ Եդեսիա քաղաքներում միջագետքում իրենց գործնությունն ծավալում։ Այսինքն, այստեղ էլ Ոստինիանոսը անշուշտ հర్చակելով Քաղկիդոնա սուբժողով փորձեց արեւելքին ցույց տալ, որ Քաղկիդոնը չի գնում Նեստորի հետքերով։ Քաղկիդոնի վերա մեկնաբանումը, այսպես ասենք, չի գնում Նեստորի հետքերով։ Քաղկիդոնը նոր մեկնաբանություն է առաջարկում եւ այդ նոր մեկնաբանությունը տվեց բնականաբար ղեվոնդիոս կամ լևոն Երուսաղեմացին լևոն գրամատիկոս ինչպես իրենք են ասում ուսին դա այստեղ էլ մենք պետք է ուրախ դինենք որ հայ եկեղեցին էլ երբ առաջին իր անդրադարձերի մեջ խոսում է քաղկիդոնի մասին այնտեղ հիմնականում շշափում են նեստորիան ասում եմ մենք չպետք է մեկնաբանենք այս ուսմունքը նեստորի հետ կերպ եւ նեստորի ուսմունքը իրապես ըստ ըստ վտանգում է քրիստոսի Անձը վհրիստոսի աստվածությունն է։ Շատ լավ, հայր սուրբ, նորից կան այդ կարևոր հարցին, աստվածաբանությունը, երբ որցում են meckնել Սուրբ Գիրքը եւ հենվում են Դավանանքի վրա։ Ինչպիսին այդ եկեղեցու Դավանանքն է, այստայտը մեկնվում է Սուրբ Գիրքը այդ եկեղեցու հայրերի կողմից։ Այստեղ էական տարբերություններ Սուրբ Գրքի մեկնողության կարող են լինել, որոնք նույնիսկ կարող են չափազանց հակասական լինել իրար հետ։ Օրինակ մեծ վտանգները իրենց կը քը եւ այս առումով հետաքրքիր է մի բան ներկայումս սուբգրքի մեկնությունն է գիտությունն է էգզեկետիկա որը անկախ յուղ է այնտեղ կան եւ ուղաբառներ եւ բողոքականներ եւ կաթոլիկներ եւ նույնիսկ անհավատներ ուրեմն պետք է հիշել որ սա անկախ Այս կոնյուտը նախ գնում Սուրբ Գրքի մեկնելը վերապահված էր, այսպես սրբապկենցախ։ Չէ, վերապահված չէր։ Ամեն դեպքում իրենց վերապահված չէր, բայց ի՞նչն է այն գիտական խիստ համակարգվածությունը, որ ունի այսօր էկզեգետիկան Սուրբ Գրքի մեկնության։ Չէ, դա տեդակտիկ է, որ անհավատը ինքը կարող է ասել։ Այո, եւ հետեւաբար, երբ մենք առանձնացնում ենք Սուրբ Գրքի մեկնության իբրև առանձին ոլորտ, միտեսակ անդունդ՝ ո՞վ է առաջանում Սուրբ Գրքի մեկնության եւ Աստվածաբանության միջեւ։ Եվ այս իմաստով ուղապար մտածումս է սուբգրքի մեծնության ուղապար նկատի ունեմ այս արումով եւ բյուզանդիան եւ արևելք իրեր շատ նման են այս արում շատ նման են իրար եթե չասեմ գրեթեն բացարձակապես նման են իրար որովհետեւ երկու դեպքում էլ կարևորվում է եւ դավանանքը եւ սուբգրքի մեծությունը օրինակ մենք չենք կարող Մեկնել Եսայի 7-ի 14-ը այն բառ մտածումով, որ հունարեն բնագրում օգտագործված է՝ քույս, եբրայցերենում աղջիկ եւ կին, եւ ուրեմն ասվել որ Քրիստոս սուսական ծնում չի ունեցել։ Սա արդեն լուրջ հարց է, լուրջ խնդիր է եւ սա արդեն զերասած Դավանանքի համաձայն մեկնությունն է, որ կարևորվում է արևելքում եւ արևմուտքում մի փոքր այլ է հարցը դրված, որովհետեւ արևելքում սուրբգրքի մեկնությունը դիտարկվում է իբրև գիտություն, որը կապչունի աստվածապանության կամ դավանաբանության հետ։ Այնինչ Արևելքում այս շտոկտ օգտագործելով արևմուտքի ունեցած այդ միջոցները գործիքները սուրգիրքի ունեցան հիմնականում չնայած շեշտադրվում է նպատակահարմարությունը թե ինչու եւ ինչ նպատակով ենք մենք մեկնում սուրբ գիրքը Տեսեք դուք ասում եք անհավատն էլ կարող է մեկնել եւ սակայն նաեւ հայտնի այն միտքը որ Աստվածաշունչը կարելի է մեկնել այն հոգով ինչ հոգով գրվել է այսինքն սուրբ հոգով ինչպես հասկանալ Անհավատի բaragային սուրբ գիրքը բարձապես մեկնի այն մշակութային կոթողներից ու շարժաններից, ինչպես 길գամեշի մասին պոեմը, ինչպես Ատրադի մասին Հին բաբելական պոեմը, դրանք համար դա լեգենդներ են։ Այսինքն մշակութային շերտն է, ինքը վերք է։ Շրդի հաճախ նաև աստվածաբանական ինչու ոչ։ Դոգմայի զարգացման տեսանկյունից, դոգմայի պատմության տեսանկյունից։ Եվ այս արցում ժամանակակից աշխարհում մի փոքր վտանգավոր են դարձել, որովհետև շրդի հաճախ արդեն չես կարողանում տարբերակել, թե որ մեղնությանը հետևել երկու մեկնության սկզբունքների համաձայն պատկերացնել աստվածաշունչը դրա համար հայրերի մեկնություն, երբ մենք ասում ենք աստվածաշունչի, այստեղ էլ պետք է զգուշ լինենք, որովհետեւ հայրերն իրենք շատ հաճախ առանձնացում են նույնիսկ ժանրային առանձնատկությունները սուրբգրքի նրանք չաշխտում են, նշում են, եւ հայրերի մոդել մեկնաբանությունը սուրբգրքի hermenevtikan, եւ սուրբգրքի մեկնությունը exegetikan տարբեր հասկացություններ են։ Մի դեպքում հայրերը մեկնում են իբրև տող առ տող մեկնություն, Կարոս, ինչպես Լոհամ Ոսկեբերյանը, ինչպես որ մեր հայրերը, բայց յյուս դեպքում նրանք տալիս են տեսական սկզբունքներแม่կնության, օրինակ բրիկորնուսացու երկերկոցիแม่կնությունը, որ մի ամբողջ տեսություն էแม่կնության վերաբերյալ, թե օրինակ այլաբանությունը ինչպես պետք է անկալել, ինչպես պետք է մեկնել, գրական իմաստ ինչպես պետք է մեկնել, փոխաբերական իմաստ ինչպես պետք է մեկնել եւ այլն եւ այլն։ Ուրեմն այս դեպքում էլ մենք տեսնում ենք, որ հայրերի մեջ նույնիսկ Տարածյությունն հայերեն տարածյությունը են կրկնելը վտանգավոր է։ Այսինքն կարող ենք ասել, որ եթե դավանանք դավանաբանությունը անխախտ է եւ դոգմա է, մեկ ընդմիշտ սահմանված, ապա Աստվածաբանությունը անընդհատ կարող է իր ազատ գործունեության տարածքները, հենց այդ ազատության հաշվին մեծացնել եւ անընդհատ, այսպես իր ընդထulտալ բաներ, որոնք վերախմբագրման, հա վերաձևակերպման։ Դեզեք, Աստված մարդկանց հայտնում է մարդկանց միջոցով։ Աստված երբեք չի կարող մարդուն տալ մի բան, ծես ասած այդ ազատությունը, որը վտանգավոր կլինի համայնքի հասարակության համար։ Եվ որը ի վերջո կանտրադառնա նաև դավանանքին։ Այո, ինքնանպատակ չէ հավատքի հայտնությունը, այսինքն մեկի համար չէ, եթե մի միստիկ կամ մի աստվածաբան կամ մի աղոթող մարդ ունի հոգևոր փորձառություններ, դա ինքնանպատակ չէ, դա պետք է փոխանցվի մարդկանց բայց այդ մարտիկում որ փոխանցում է արդեն ունեն որոշակի համայնքային հավատի կառուցվածքներ եւ այդ մարտու փոխանցածը պետք է համապատասխանի այդ հավատի կառուցվածքին հակառակ դեպքում կստացվի որ այս մարտը այ հիմնական դրույթները քանդում է ոչ թե դե կառուցում է համայնքի մեջ կա արդեն որոշակի տրված օրենք որոշակի դոգմա որոշակի հավատո հանգանակ եւ եթե արունակ այս մարտը իր ասած յամազայն ճակերտների մեջ հայտնություն ունենա որ Հիսուս Քրիստոս Աստված չէլ հեշտակապետ Բանակնաբարսակ քանդի արդեն դրված հավատո հանգանակը դոգման դրույթ է։ Այս իմաստով է դոգման խախտ։ Մնացած իմաստներով անշուշտ դոգման, դոգմայի մեկնությունը շատ դինամիկ է։ Դոգմատիկան իբրև այդպեսի դավանաբանական աստվածաբանությունը շատ դինամիկ է։ Ես հիշեցի մի ֆիլմ, որտեղ հայ մայրիկը, այսպես եկացին մակրելիս, աղոթում է, աղոթքեր մրմնջում եւ նա ասում էր Հիսուս երկինք գետին ստեղծած աստված բալիկս բարդ ինձ Իվ, այստեղ ինքնաբուխ այսպես ինտուիտիվ մակարդակով դավանաբնական ձևակերպում է կարծես մայրի կտալիս այսինքն եկ, մի դա... կողմից աստված եւ մի կողմից բալիկս այսինքն նայե որը երկրի վրա ա ելել մարտ է ելել եւ 33-ാം վիան խաչվել է այսինքն այս Դա ինքն ժամանակի անբտան դեր ասած է քանի դեռ չի դառնում հասարակական հնչողության հավատի սահմանում ձևակերպում օրինակ ես եկ բազմաթիվ գուշակներ, քրիստոնեական մարկերը ու հիներ կամ մարկարենները մեր դարի, այնքանով կարող էին մնալ անվտանգ, որ չդառնային հասարակական հավատի մեկնության կերպարներ։ Այդ դեպքում նրանք արդեն վտանգ են ներկայացնում, որովհետև դա դառնում է Քրիստոսի համայնքային դոգմատիկ ընկալման հիմք, եւ դա խարխուլում է մնացած բոլոր կոգմտիկ սխզբունքները Դਾਰੇ շարունակ մենք անбаժան ենք եղել մեր հավatքից եւ գերադասել ենք ֆիզիկական մահը կամ հրաժարվելը մեր դավանանքից եւ սակայն մյուս կողմից էլ երևի թե միամիտ կլինի կարծել, որ յուրաքանչյուր հայ բոլոր դարերին շատ լավ գիտերի եկեցու դավանաբանությունը եւ դրա համար այդքան հավատարիմ էր։ Ինչ կասեք այդ մասին։ Այս շատ դժվար էր նախ իմանալ դավանաբանությունը՝ տրված էր վարթապետներին եւ ուսուցիչներին, բայց մյուս կողմից էլ հավادث կա եգեգեցու եւ այդ վարտապետների հանդեպ որովհետեւ նրանց մեծ մասը սրպակենցա անձինք էին նրանց մեծ մասը ունեին հավատի մակրություն, վարքիambասիր մակրություն եւ նախիվարաճ նվիրված էին իրենց ժողովրդին, իրենց ոքին, իրենց ամայնքին։ Ձեզ մի օրինակ բերեմ։ Ինչու երբ մողոլ-թաթարականեր հորդաները լցվում էին Հայաստան, բանկերից հանականները չեն փախչում, չեն հերանվում մեծավ մասամբ, այլ ժողովուրդն է վանկում տեղավորվում։ Այսինքն այս սերտ կապը ժողովրդի եւ իր հոգեւոր հոր միջեւ շատ կարեւոր է եւ վստահություն է կառ։ Իբայլ այսօր ճշմարտաբար այս խնդիրը շատ լուրջ է, որովհետեւ նախև առաջ ժողովուրդը եւ հոգեւորականությունը առանձնացված են մի շարք էական հարցերով։ Ժողովուրդը շատ ավելի մտածում է մոդեռն տեխնոկրատիկ հասարակությանը բնորոշ մտածելակերպով։ Հոգեվորականներն ավելի դժվարանում են հավատի սկզբունքներ արտահայտել։ Այս հասարակությունը հասկանալի լեզվով, տեխնոկրատիկ լեզվով։ Եվ նույնիսկ մի գիրք կա, եթե իշխում եմ, որ գերմաներեն գիրք «Աստվածաբանություն և կալկուլ», այսինքն հաշվարկ, որը խոսում է աստվածաբանության և ներկա տեխնոկրատիկ հասարակության, որի հիմնական նպատակն է այդ փիլիսոփայության գրանցել փաստերը եւ կատարել ստատիստիկ հաշվարկ։ Այդ այս հասարակական բնորոշ լեզվով ինչպե՞ս պետք է փոխանցել աստվածաբանությունը։ Սա շատ էյական ու լուրջ հարց է։ Եվ այսօր էլ Հայաստանում այս ամենա տարբեր կրณาդատություններ, առաջարկներ եւ այլն,それն պարզապես եփվում են, որովհետեւ երկու կողմերն էլ լեզու չեն գտնում էստեության։ Երկու կողմերին էլ ապակասում է մեկնաբանական գործիքը՝ հայերեն նշանակավոր հերմենեյան տեսական մասը որի համազայն ամեն բան իր տեղը կնգնի եւ որի համազայն մարդիկ եւ ճիշտ հաշկան են եկեղեցու դոկմաները եւ ճիշտ կհասկանան նաեւ դրանց իրավութիան ձևերը օկտագոր սփոն ձևերն այս կյանքում Այսօր երբ հավատքը դարձել է մարդու անձնական խնդիրը եւ խղճի եւ դավանանքի ազատության պարագայում ամեն մարտինքն է որոշում իր հավատքը, իր, հավատք, իր, հավատք, իր հավատքի տեսակը, ճափը եւ սա տանում է անհատին ճափասած մեծ ինքնագործունեության եւ եկեղեցուց նաեւ հեռացման եկեղեցու դոգմայից։ Սա ըստ տանք չի ստեղծում, որ ժամանակի հետ ավելի առաջ գնալով մենք կարող ենք դե մարնել այսպես ինչքան մարտ այդքան դավանանք եւ այդքան Քրիստոս անկալում զգալիորեն նկատելի է, բայց շատ ու շատ սոցիոլոգներ, հասարակագետներ նույնիսկ հենց այդ անհատի շեշտադրվում է անվանում են անհատի մահ, որը որովհետեւ երբ որքան անհատ այնքան Քրիստոս, ստացվում է, որ հասարակությունը բաժանված է, հասարակությունը իր անկալումների մեջ դարձել է եսակենտրոն եւ այլըստ մենք չենք կարող խոսել հասարակության մասին, մենք խոսելու ենք տարբեր եսերից բախկացած, ինչ որ մի հատ անդեմ, ինչ որ մի հատ։ Եվ հավատոհանգնակիցըլ արդեն չեն կարող։ Եվ բնականաբար այստեղ խոսել հավատոհանգնակի մասին, այն այսպես ասենք, ես հավատումից բախկացած մենք հավատումի մասին, անհանար կլինի բնականաբար։ Եվ այստեղ է որ հասարակությունն իբրև այսինքն կործնի դեմքը։ Եվ նրանք ելովքեր այդ անհատներ, ովքեր կարծեն, որ ունեն ինքնություն կամ դեմք, բոլորովին չի ունենա, որտեղ նրանք կապոտ չեն լինի ինչ որ մի ընդհանուր գաղափարի։ Այո, եւ երբեք պիտի չմորանանք աղօթքը, որ ացում է հայր մեր, ոչ թե հայր իմ։ Այո, անշուշտ։ Հոգևոր զրույցների տաղավարում հյուրընկալել է հոգեշնոր տեր Շահե Վարդապետ Անանյանին եւ զրույցի թեմաներ՝ դավանանք եւ աստվածաբանություն։ Աստված օգնական հայրս։ ինչեոր զրույցներ հաղորդաշարի հերթական հաղորդումը վարեց Արաքս Փողոսյանը